Այս լաբորատորիան տեղակայված է M6 ճանապարհի Լոդ 3-ում շինարարություն իրականացնող Սուարդի իտալական գազմագերբության բազայում։ Այնինչ իրականացվում է շինհրապարակում, այստեղ լաբորատորիայում նախապես փորձարկումների փուլ է անցնում։ Այստեղ խնդիրը ճանապարհի հետ կապված գրունտի հետ, գրունտի խտացումն է, բետոնի մարկեն ամրությունը ստուգելու համար, որ ապահովեն ամրությունը։ Մենք նաև սերտիֆիկատացնում ենք, սերտիֆիկատը ենք տալի։ Եթե ինչ-որ մի բան խնդիր առաջանում է, մենք ազանգում ենք, իրանք վերացնում են այդ խնդիրը։ Բագրատաշենից միջև Նեղոց բնակավայր M6 ճանապարհի շինարարությունն իրականացնող ընկերությունը ավարտում է ճանապարհի հենապատերի կառուցումը։ Այս հատվածում ճանապարհի լայնացման մեծ աշխատանքներ նախագծով նախատեսված չեն։ Փոխարենը ճանապարհի անվտանգությունն ապահովելու համար մեծ թվով հենապատեր են կառուցվել։ Ներկայում ճանապարհի մեծ մասում հիմնական պաստառը բացակայում է, շարունակվում են հողային աշխատանքները։ Արդեն վերջացրել ենք 14 կիլոմետր հատվածի ֆրեզավորման աշխատանքները Վրաստանի սահմանից սկսած գրեթե մինչև Այրում քաղաք։ Մոտ ապագայում այդ հատվածում կսկսենք ասֆալտապատումը։ Ընկերության ասֆալտի գործարանն արդեն կառուցված է, հաշվի առնելով, որ եղանակները նպաստավոր են, ընկերությունը ժամանակ չի կորցնի և կիրականացնի ասֆալտապատումը։ Սուարդի ընկերությունը M6-ի շինարարությունում պատասխանատու է 29 կիլոմետր հատվածի համար։ Մերիկոլոլյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։